Եթե կինը չի հղիանում, ապա խնդիրը միայն իրենից է։ Սա տարածված կարծիք է, որը չի համապատասխանում իրականությանը։ Վաղուց ապացուցված է, որ անպտղություն հանդիպում է ոչ միայն կանանց, այլև տղամարդկանց մոտ։ Եթե զույգը մեծարի ապրելով կանոնավոր եւ չպաշտպանված սեռական կյանքով չի արձանագրում հղիություն, ապա մեծ է հավանականությունը, որ խնդիրը ոչ միայն կնոջ, այլև տղամարդու վերարտադրողական համակարգում է, կամ գուցե համակցված է։ Սովորաբար տղամարդու անպտղության հիմքում կարող են ընկած լինել ոչ թե մեկ, այլ մի քանի խնդիրներ։ Ամենատարածված ու ամենաարդյական խնդիրներն են, դրանք ուրեմն թե ինֆեկցիոն բորբոքային խնդիրներն, միզասերական համակարգի անատոմիական առանձնահատկություններն ու խանգարումները, գենետիկ խնդիրները, իմունոլոգիական խնդիրները, նաև վարիկոզ հիվանդությունը, սերմնալարի երակների, դրանք հիմնական պատճառներն են, որոնք բերում են անպտղության։ Սերմնալարի երակների վարիկոզ հիվանդություն կամ վարիկոցելե հիվանդություն, որի դեպքում սերմնալարի երակները լայնանում են, ինչը կարող է հանգեցնել սերմնաբջիջների աճի և զարգացման խանգարման։ Այս հիվանդությունը կարող է հանդիպել անպտղությամբ տարապող տղամարդկանց 40-ից 50% մոտ։ Վարիկոզ հիվանդությունը բուժվում է միայն վիրատական մեթոդով, և առթից օգտվելով կցանկանայի խնդրել իմ կոլեգաներին, որոնց աշխատանքի գործունեությունը որոշակի կապ ունի ուրալոգիայի հետ, չզբաղվել վարիկոցելեի կոնսերվացիվ բուժմամբ, քանի որ դա անօգուտ է, ֆինանսի և ժամանակի մեծ ծախս է։ Իսկ վարիկոզ հիվանդության վիրատական լուծմանը պետք է գնալ այն պարագայում, երբ որ մնացած ֆակտորները, մնացած գործոնները բացառված են կամ քիչ նշանակություն ունեն։ Վարիկոցելեի վիրատական մեթոդները բազմաթիվ են, սակայն ռեցիդիվո կրկնման հավանականությունը ամենացածրն է միկրովիրաբուժական եղանակով կատարվող վարիկոցելեկտամիաների պարագայում, որը մեր կլինիկայում շատ բարեհաջող կատարվում է։ Թվարկվածներից զատ տղամարդու անպտղության պատճառ կարող են հանդիսանալ վնասակար սովորությունները. ծխախոտի կիրառումը, ալկոհոլի չարաշահումը, սեղմող և անհարմար հագուստը, միջավայրի վտանգավոր և թունավոր նյութերը, գիրությունը, էնդոկրին խնդիրները, թերսնուցումը, անեմիան, չափազանց մեծ սթրեսը։ Շատ հաճախ նաև իր ազդեցություն ունենում շրջապատը, իրենց կողմից տրվող հարցերը դիսկոմֆորտ ավելի են մեծացնում, թե երբ են պլանավորում երեխաներ ունենալ, երբ են պլանավորում երկրորդ ունենալ, այդ հարցը միշտ ակտուալ է, ու ավելի ակտուալ են հարազատների, պապիկների, տատիկների ապագա իրենց կողմից, և իմ հորդորը ու խնդրանքն է, որ խնդրի լուծումը թողնենք այդ զույգին։ Քանի որ անպտղության հիմքում կարող են ընկած լինել մի քանի խնդիրներ, սովորաբար բուժման սխեման ճիշտ ընտրելու համար ներգրաված են լինում ոչ թե մեկ, այլ մի քանի մասնագետներ։ Անպտղության բուժումը մեծ համբերություն է պահանջում, թե բժշկի, բուժող բժշկի կողմից, թե զույգի կողմից, և հատկապես մեր երկրում տղամարդիկ ավելի անհամբեր են և ավելի շուտ են ուզում արդյունք ունենալ, և դա ինչ խոսք ավելի է բարդացնում սիտուացիան, քանզի անպտղության ախտորոշումը թե բուժումը կարող են տևել ամիսներ, նույնիսկ շաբաթներ, ամիսներ, և շտապելը նման պարագայում ճիշտ չէ։ Հայաստանում տղամարդկանց մեծամասնությունը խուսափում է այցելել բժշկի, սակայն այնուամենայնիվ մասնագետի պնդմամբ, անկախ գանգատներից, տղամարդիկ ևս պետք է անցնեն սքրինինգային հետազոտություններ, այս դեպքում կանխելով բոլոր այն հիվանդությունները, որոնք կարող են հանգեցնել անպտղության։